Այս փոքրիկներից ոմանք օրեր, մյուսները շաբաթներ պայքարում են տարբեր հիվանդությունների դեմ։ Նրանք երկարատև բուժման ու խնամքի կարիք ունեն։ Բժիշկներից բացի այս երեխաները հազվադեպ են այցելուներ ունենում։ Վերակենդանացման բաժանմունք սովորաբար մուտքն արգելված է, բայց այսօր Մուրացյան հիվանդանոցային համալիրում հյուրընկալել են Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևորականներին ու երիտասարդներին։ Եկել են բժշկության աղոթ քանելու, փոքրիկներին օրհնելու, որ հաղթահարեն կյանքին սպառնացող վտանգը։ Ազատիա երևելի եւ աներևույթ թշնամիած արժանավորիա գողությամբ փառավորելով հայր եւ զորքի եւ սուրբ օդի այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից ամեն։ Քահանաներն ու հիվանդանոցի տնօրինությունը վաղուց էին պլանավորել այս այցելությունը։ Օգտագործելով առիթը, որ այսօր միջինք է եւ կիսվում է մեծ պահքը, որոշել են ուրախացնել երեխաներին։ Աշխարհի վրա չկա մեկը, որ աղոթքի կարիքը, օրհնության կարիքը չունենա, բայց թերևս այս մանուկները, որոնք որ կյանքի պայքար են մղում, հա, այս հաստատությունում առավել եւս ունեն այդ կարիքը օրհնության, աղոթքի, պահպանության եւ բժշկության։ Ստացիոնար բուժում ստացող փոքրիկները հավաքվել են դահլիճում մուլթերոսների եւ ծաղրածուի հետ հանդիպմանը։ Խնդիրներն առժամանակ մոռացվել են։ Հիվանդանոցային համալիրի գլխավոր բժիշկ Բագրատ Բավեյանն ասում է, որ թեև իրենք անում են ամեն ինչ երեխաների կյանքի ու առողջության համար, բայց շատ կարեւոր է, որ հիվանդներն ու նրանց հարազատները չհուսալքվեն։ Դրա համար էլ դիմել են հոգևորականների օգնությանը։ Պետքա որ և մենք բոլոր բուժանձնակազմը եւ հարազատները, երեխաների ծնողները նույնք ունենան նաեւ լցված լինեն հավատքով, մեծ հավատքով, որ անպայման հաղթահարելու են հիվանդությունը եւ առողջանալու են։ Հյուրերը միջինքի ավանդական գաթա են բերել, բայց ավանդույթը խախտել են։ Գաթայի մեջ մետաղադրամի փոխարեն Երուսաղեմից բերված խաչ են տեղադրել, այն էլ ոչ մեկ հատ։ Խաչով գաթա բաժին հասավ բոլորին։ Շատ ուրախոր էր, ծաղրածուներ էին եկել, ես շատ ուրախացա, բոլոր մեր այս հիվանդանոցի բալիկները եկել էին ու իրանք էլ շատ ուրախացան։ Ես գտա խաչ, որի վրա գրած էր Երուսաղեմ անգլերեն տառերով։ Կախենք, որ մեզ միշտ Աստված պահապան լինի։ Առաջին այցից հետո հոգևորականներն արդեն մտածում են հաջորդի մասին, տոների ու հատուկ առիթների չեն սպասի։ Լուսինե Ղարիբյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։